Բարև ձեզ, մենք հիմա գտնվում ենք Նարցույստու Սասի Դավթի արձանի կողքը։ Այդ նշանակում է այսօր գնում ենք Սևան ձուկ բռնելու։ Մինիմալը պետք է 3 կիլոնոց ձուկ բռնենք, տեղում սաշեմի սարքենք։ Հիմա բայց պետք է ջոգենք, աղա տոմսերը վերջացել է ու պետք է 3 առնսվեր, դա չգիտեմ, հեսա կջոգենք։ Էսի ուրեմն ցուցահանդես է, ես եմ կազմակերպե։ Էսա, տեսեք, էսի կոչվում է Իրկուտսկի մարզ։ Բլեթ, ինչ ա Իրկուտսկի։ Լեննականի պոեզնա, ասին սպասեք 5 րոպե, էսի եթե արա, նոր կգաք արա, նոր տոմսը կառնեք արա։ 3 նորություններ հայտնվա, որ երկաթ գծերի համար 2 միլիարդ փող են ուզում։ Բայց ինձ թվում է ոնց նարը ասեց, սա շատ է։ Թե 20 տարում ոչ մի կոպեկ չեն տվել, դժվար է էլի մի օրում 2 միլիարդ տան։ Կեղտուտը չես պոեզը։ Ասին ինձ մոտ 200,000 տային, նես ներկեի փչե ես պոեզը։ Նա ցույց տնան ինչ կեղտուտ է լեննականի պոեզը։ Նայեք, законопослушный гражданин։ Ծխել միայն այստեղ։ 2200 փող եմ տվել տոմսին, VIP-ն եմ առել, ոստի այդ ինչ կանենք պարկենք, իսկ մենք ունենք առանձին սեղան, ցույց տուներ, ունենք առանձին սեղան, ոչ մեկ չունի, ունենք վարագույր, մեկ էլ աշտարակի արծվի թևեր հետներս ունենք, մեկ է ֆորտը չկա, սի VIP-ն է էլի ամառային, լավ ես հելա ծխեմ, դուք նարյեց դլրվեք, մեկ էլ միլիցիա, որտը բեսամ լարված է, ինձ թվում է ազգս ինչ-որ բանի պատրաստվում է, բայց չեմ հասկանում դեռ ինչի, սաղ ինչ-որ մի թավուրի կանգնած են, ինձ թվում է հեսա ռազմական ոստիկանությունը ինձ տից հավքելու է տանի, մոբի հավաքներ, 2 հոգի բեսամ չիպս են եմում, իսկը կդրենք, նար, ժամ 8:18 հա, այդ եմոցին արդեն սկսել է, ինձ թվում է ստեյ ժողորդը գալիս որ ես վագոնի մեջ հաց ուտի, բայց նենց է մենք է մեզ չեն կորցնելու, մենք է լիքը ուտելու բան ուտենք, մենք էլ ենք եկել ուտելու համար, ոչ թե ձուկ բռնելու, էսի գնաց Երևան միներալնե ոդի պոեզը, ոնց կարող եք տեսնել մեր պոեզից ավելի վատ վիճակում, հիմա կուզեի ցույց տա իմ նստարանը, այս նստարանը ինչպես տեսնում եք, տենց 1965 թվականի արտադրանքի նստարան է, ինձ թվում է դեռ պապը, Սաշիկ պապը, դեռ նստել է այս նստանի վրա, եւ մի օր մտածել եմ մենք իրար հետ կգնանք Սևան ձուկ բռնելու, բայց ունենք այն ինչ ունենք, ես հիմա Նարեկիս հետ եմ եթում ձուկ բռնելու։ Ես նոր շարժվեցի, կոս կարակ տեսնեք միներալնե ոդի գոզի հետ գոնկայա, դե պարզ ենք կկրին կթեթևա մեջը մարդ չկա, բայց նոր մի հատ ուստա մեջից մեր քանակներ հաշում ու վատ ձևի գլխականակ, ոնց որ ոչխարները լինենք։ Արա հա, ահա լիկլերացտայոտ, Max Verstappen, արա, ապա չես ինչ որ Հավայ ֆորա տվեց, հանգիստ կարար մեզ ճղեր հենց թե հանգիստ։ Ոչ շարժվեցինք հայերս, ես ինձ հիմա զգում եմ ոնց որ 44 թվին մոտավորապես, ինչպես գերմանացի գերի, եթե այս iPhone-ի stabilization-ը չլներ, դուք այս տարածքն կտեսնեիք եւ կհասկանայիք ինչ եմ ես հիմա ապրում, ինչ ցավեր եմ ապրում։ Ինձ թվում է այս պայեստքի վերջում ես կունենամ ռակ։ Արդեն անցավ մոտավորապես 8 ժամ, Երևանից դուրս ենք եկել, մի 16 ժամ է մոտավորապես պետք է գնանք։ Ոնց տեսնում եք ես արդեն լավ չեմ։ Ինձ վատ եմ զգում, մարդիկ արդեն քնել են, ինձ թվում է ինչ-որ վագոններում թունավոր գազ են բրախում, որ ժողովուրդը չջոգի ինչ է կատարվում, բայց ես կփորձեմ արթուն մնալ, որպեսզի ես պատմեմ էլի իրականում ինչ է կատարվում Երևան-Սևան պոեզում։ Հայրս խափում եմ Սևան սամալյոտով ենք եթում։ В общем,
Մենք հիմա էլ Սասուսի Դավթի արձանի մոտ չենք, ոնց կարաք տենակ, նորմալ ցույց տու։ Հասել ենք Չարբախ։ Ստե իջել ենք մեծ ծխելու դավ չէ, չցինիկանում, Սևան ենք հասել։ Քարտեզով մենակ գիտեմ մոտավոր ուր պետք է եթանք, սենց չգիտեմ։ В общем, ոնց հասկացա հիմա Սևանի կենտրոնում ենք։ Ստե մոտ խանութ է պետք ճարել։ Ապա այնա սվետաֆոր կա հաստատ կենտրոնը։ Մոտ խանութ ենք ճարում։ Մոտ թեքի մեջ կոֆե, մոտ թեքի մեջ տուստը ենք ճարում, որ ասի թեքի մեջ ուր դե կարանք ձուկ բռնենք։ Բարև ձեզ։ Հոպարնա ջան, բարի օր ձեզ։ Իվան հարցնեմ էլի։ Ստես Հրազդան գետի հատվածը որ կա։ Այդտեղ ձուկ կա։ Ալու ոչ, նստե տերասի վրա ենք։ Լսում եք։ Հա։ Իշտում եք այն անջապես մոստի ներքևից մենք ապեն Դա արդեն որ մտնում է Սևան։ Այդ հատվածն է։ Ցամաքաբերդի ճանապարհի վերն է։ Էդի պետք է թաս մինչև է։ Նստես գազելը, ցամաքաբերդի գազելը ստեի, այդպես մոստի վերն տեք կան։ Ամա դրան ասա Կամ գազարի շուտ ասա մոստերեն կան։ Սա, ապե, ապա հետաքրքիր են դե։ Բանի կղզի կա։ Էլ մեծ գետ է։ Էդի մեծ դեն բանա, տարա։ Բայց նայում ոնց որ ոտով է կհասնեմ 15 րոպեում, թե չէ։ Այսել այասը, մսել դիշտում ես փողոցով։ Հա։ Բանը։ Պոյազի շլամբաում վար։ Իզը բռնում ես, պոյզի գծով։ Աշխատողին ասած ցույց կտա։ Էլա, ապե։ Այդ մասը Երևանցի ես, հա։ Ուրեմն բիզնես այդ մինչև այս խաշմերուկը չէ, հաջորդ խաշմերուկից աչով կետաս։ Եղավ։ Հետո ցախով անդ ցես բռնես, աչով բռնես կետաս։ Դա Ստեից նարեկ ասում են աչքանենք։ Այդ էս բնդում որ մենք ձախով եթանք։ Իմացեք, թե իմ էս սպանված գտնեն, նարեկն էին սպանը, հետո իրանը այն արանքով պետք է հելնենք ոնց որ։ Շի վախենալու։ Դե թրիքներ։ Շի լավ, Հրազդան գետը ճարինք։ Բայց դե դժվար կանամ ձուկ բռնեմ առաջանում ենք դեպի Մոսկվա։ Տուստուր աստվանք։ Think ստե որ դե կարանք ձուկ բռնենք, ասես Ղամիշների աջ կողմը։ Մենք այս բան գտնում ենք Ղամիշների աջ կողմը։ Ար Ղամիշների աջ կողմը ցույց տու։ Այս փոքր տեղը պետք է գցենք։ Հրացանս պատրաստում ենք։ Իմ ջոգրով մամուրներին նայելով ասել զացեպ եմ անելու։ Ես բերել եմ հետս քրիչոկը։ Նենց չի էլի։ Բոլնի պատրաստված ենք հայավարի ուրեմն ճշտեցինք ստե կուկուրուզի վրա են խփում ասին բայց մանր ձկներ է թե գոնե այդ մանրը չհանեցի այսօր լացում եմ նկարի ոնց եմ գցում նար եւ առաջինը գնաց ես ասում արա խորությունը սենց լավ է երևի այսօր մեր խնդիրն է գոնե մի հատ ձուկ բռնել Լավա, կուտվի։ Անտարբերության վերին աստիճան։ Դա ինչ-որ թրջուն է։ Չեմ ջոգում ինչա։ Չայ կա, ես շատ եմ թե ինչա։ Բայց լիքը գործ կա։ Ասում եմ թե այսօր ձուկ չբռնեցի լացել եմ։ Այո, ոնց հասկացաք։ Եկել ենք Սևան, բայց այս պայն Հրազդան գետի մոտ ենք։ Որտեվ Սևան սման տեսախ լողնում են սկցեմ եկի կամերը ծակելու եմ էլի եկել ենք հլես կանալի մեջ դրանք ինչ վիճակ է թե մի կես ժամա չանար մի կես ժամա ստենք շարժ չկա կամ աշկես է շարժանում կամ խփում է չեմ ջոգում բայց ոնց որ աշկես է շարժանում թող այն մաները խփում է չեմ ջոգում էլի բայց նենց չի կուկուրուզը վրից տանում են ցած կա փորձում է կծի չի ստացվում Փոքրիկ բերան են էլի։ Ոբշի նոր ուստեմ որ մեզ թողից իջնենք անցնում էր ասած ռումի գցի սուտա։ Սա դե գիտեք մեծ մարդ լսող մարդ եմ։ Մեծ մարդ լսող մարդ եմ նորմալ է հնչում տավտոլոգիա։ Ոբշեմ ասած գցի Ղամիշների մամուրների բերան։ Ասի արա ջան, սա դրա համար գցում ենք սիստեմի տե։ Ահա։ Որ զացեպը կուկուրուզը թռաբրիս կակրաս։ Շեմ բեսամ լավ տեղ էր այսքան տեղը Բան չկար այդ պետք է սկզբից ջոգենք որտեվ մի հատ ուստա չկա նստած բռնող այսինքն ինչ թե ձուկ չկա կամ արդեն սաղ բռնե գնացել է դրա համար հավքում ենք քիչ թանկենյան պետք է որ ընդ արդեն ապշու հենց մեկին տեսա ձուկ բռնող նստած կողը գցում եմ սենց վիճակ է հիմա հավքում ենք ելնենք ստուց
լվոր է այսքան է։ Պես եմ չար տեղեր, չգաք ստե, ես այս ջերմոսներին նայք հիշեք, ստե չգաք, ժողովուրդ, Սևանենա, են էլ ամպեր են, նաստի կապրեիր, չի լավ տեղը, ամենուր կարենք հելնենք ձուկ բրնենք, սի տրասն արդեն, սա էլ մենք ես տրասին կանգնենք, պես եմ լավ տեղենք հիմա կթե, սուտ էլի, Շի ձուկ չգիտեմ, բայց հոպաներից մեկը նոր չայկա հանեց, ասում է թե չայկա խփումա ձուկ եք խփի էլի։ Եկան շեմ քանիսները։ Արդեն չգիտեմ ինչ անել։ Սովոր ինձ չէր հավատում, սի ձեզ արա, իմացեք։ Ես սրա համար է եկի, վсё, ես մի հատներով վсё ետամ։ Հայրես մենք պրծանք այսօր մեր որսը, ես ասեցի գոնե մի հատ ձուկ պտի բռնեմ։ Նարեկ ասում արա հավայ 200 կիլոմետր կդրինք որ գանք այդ փոքր ձուկը բռնենք, բայց կապ չունի, ես բռնել եմ նրան, հետներս մի հատ հոպար էր, ինքը չբռնեց, ես բռնեցի։ Իմացեք։ Հիմա մենք պետք է էլի Սևանի տրասը կտրենք, նարես մի հատ ցույց տաս։ Խնդրում եմ, եթե չոր Red Bull-ից ագենտներ կան Երևանում, Հայաստանում, մեզ նկատեք, մենք կարող ենք ձեր ամբասադորը դառնանք, փորձ, եթե փորձը չստացվի, խնդրեմ այս վիդեոն հետո կդրեք էդիտ սարքեք։ Երկնային կյանքով, ինչ է լավ հեսա, այս Camry-ից հետո գնաց։ Պամիդորով ծվածեղը գնաց, արես ինչ է։ Արա սրա մասն էր Արմեն Սարգսյանի երգում։ Ինչ ոնց էր ասում, Սևանի տրասին մտնենք աբլիպի խիսոկի մեջ, դզեց։ Այ տենում ես, մինչև դու այդ ամեն ինչը չես ապրում, այդ տողերի միտքը չես հասկանում։ Իսկ այժմ մենք էլի այս ուժեղ ճամփով, ցույց տուն արես, պետք է մտնենք Սևան։ Իմ ջոգելով նարը ինձ ատում է Սևանի մեջ, ասում Սևանի, պոեզի մեջ էլի խեղտելու է։ Հասնում ենք, պետք է որ Սևան։ Ոնց որ ճիշտ ենք, հա, այս պատը հիշում եմ, լավ, ճիշտ ենք մտել։ Հիմա պետք է եթանք, հիմա թույն սառը բան խմենք։ Ոսկի, նալ ինչ, մի հատ խնձորի սոկ, հը, ներք։ Բեր թե մարդ կար, որ ուզում էր Արեստանոց բացեր, բայց չի գիտեր որտեղ, տեղ կա, տարածք ես աստե, Սևանում ես աստե տեղ կա, չի երևում, բայց դուք ինձ գրեք, եթե պետք լինի, ես համարը կտամ։ Էսա 2 րոպեից մտնում ենք Սևան, սաղդ պատրաստվեք։ Ուրեմն մենք հիմա հասենք Սևանի կայարան, սիրենց Սասունցի Դավիթն է։ Սել Սասունցի Դավթի արձանն այն կանաչ գույնին է։ Ով Սասունցի Դավիթը վեպի հերոսը չէ, ինձ բան չեն ասի սրա համար։ Բացի ձկից բռնել ենք 4 հատ բիչոկ, բայց էլի մեզ պետք չի, ձկանպես բրախում ենք։ Ձև Երևան լիքը կա էլի, ինչպես տենում եք ստեղ դեռ, առավ, բայց Երևանին էլ է բան, ինչ-որ սենց հին սովետական բան, նկատում եմ մենակ ստեղ չի ինչ-որ տենց աստեղ, էսի մեր վիպ սենյակն է, ստեղ կարող եմ անցկացնել ռում տուր, զապիկ էս կանեմ, ստեղ ունենք ուրեմն 2 հատ կանաշ նստարան, մի հատ չէ 2 հատ է, մեկը Նարեկինն է, մեկը իմը, երբ ոտ գլուխ պետք է քնենք մինչև պոեզը գա, պոեզը այս բան երևի շորժայից նոր շարժվեց, չեմ, շում ժամկեսը պետք է Նարեկս ինձ պեպսի առե, ասում պեպսի, Միրինդա, Ֆանտա, Նարեկս ինձ Ֆանտա առե, իրան թանգանոց կոլա, սա տեսրանք պետք է հասկնանք, մինչև բանը գա, ինչ անունը, մինչև էլեկտրիշկեն գա, այժմ գտնում ենք Սևանի կայարանի սպասասրահում, ստե ունենք սենց փակ կուպեներ, կարելի է ներսը ծխել, այսինքն ինչ, կարաք ինչպես նամ ներսը ծխեք, կամ է հելնեք մաքրոթին դուսը ծխեք, դենց տարբերություն չկա, ստե քամի է, էլի ներսը լավ է, ներսը պատերը փակ է, քամի չի փչում, հարմարավետություն ամեն ինչ կա։ Եթե ինչ-որ մեկը մտածում էր, որ Սևանում կով չկա, ես կասեմ, որ կա 2-3 հատ, 4 հատ կով, նաև կա թռչուն,
լիքը։ Սևանում նույնպես կա սարեր։ Լավ սիրուն արա։ Սևանում կա վագոններ, սենց գրուզավոյ։ Ինձ թվում է մեջը բենզին է կամ նավթ։ Կամ է Վալբերեսի պահեստը։ Ինձ թվում է ստե մատ արժի կոֆե հաուսի տոշկա բացել հենց այստեղ։ Կաշխատի։ 8-ից կեսա, մեր շատ հիասքանչ շատ պրոդուկտի, որը ավարտվեց, ես գտնում եմ այնտեղ, որտեղ սկսեց այսօր ճամփորդությունը, ինչ կարող եմ ասել, որ Երևանի Սասունցի Դավիթը ավելի լավն է, քան Սևանի Սասունցի Դավիթը։